Sima Jamal Gudang Mer Harkeli Batgama Perin Dr. Rupo Chorbachyan Ashkari Amene Shahabet Korze Hokine Rupert Gutyan Korze Azdinken Hokime որ Հիսուս իմասին գելիս է գավաշխարը և գպրգվի։ Կանի որ Հիսուս եսավ մեկ հոգի բոլոր աշխարեն ավելի գարժ է։ Եվ բաս թվապանության, եթե աշխարի բոլոր մարդիկը 85 միլիարդ մարդ որաս աշխար եկած է և այսօր գամրին և անցած են, բոլոր գումարը 85 միլիարդ, իրենց ամբողջ կյանքի դեպողության որքան տրամ հարստություն, որ շահեցան մի են միտական հարստության խոսելով, ատ պոլորեն ավելի գարժ է, մեկ հոգի ետե ավաշխարյանոր համար, մեկ հոգի ավաշխարություն ավելի շահավոր է, կան պոլոր աշխարը բաստգիլը։ Եթե աշխարի պոլոր մարդիկը կովկովի կարտերեինք, 85 միլիարդ մարդ, և հաշվեինք, որ անոնք իրենց կյանքի դեպողության գարդ կամ երկար, ամեն մեկը կոնե 10 տարի խնդած ուրախ եղավ։ Եվ չեմ գարձել, որ մեկը խորի որանքի ավել ուրախություն գլա, եթե կումարենք մեր ուրախ եղած բահերը։ Եվ ադիկա պիտի եղեր 850 միլիարդ տարի ուրախություն, 850 միլիարդ տարի ուրախություն։ Եվ եթե մեկ հոգի ավաշխարը և երկինք երտա, երկինքի մեջ ատ մեկ հոգին հավիդյան ուրախ պիտելա։ Եվ անոնք, որ թվապանության է ինձի չապ քիչ կաս, գնանոր են գիտեն, որ հավիտենականությունը 850 միլիարդ ավելի, ավելի, անպախտադելի, անհաշվելի ավելի է։ Անոր համար, աշխարի ամենեն շահավետ կորձը, հոգիներ վաստգիլն է, Աստծո խոսքը գսե ան է իմաստուն, որ հոգիներ գվաստգի։ Եվ հոգիներ վաստգիլը միայն քարոզելով չլար, հոգիներ վաստգիլը աղոտելով գլար, վգայերով գլա, ապրելով գլա, տերտիկտարով գլա, ծավ կաշերով գլա։ Երգինքի մեջ բիլդեսնակ մարդիկ, որոնք մեկ կարոզ չիդրին, բայց շատ հոգիներ բաստգեցան։ Անոր համար այսօր երանի ամենս իմաստուն է լանք որվես նավադացյալ, որ հոգիներ շահինք դերոչը։ Եվ երանի ամենս թվապանության հաշիվով գիտնանք, որ աշխարի բոլոր ուրախությունները, բոլոր հարստությունը ոչինչ է, հավիտենական կյանքինքով, որ Աստված սրի օրեն մեզի դրամատրեց։ Այսօր արթնանք և դերոջը տարնանք։ Կուզեմ Աստծո խոսքեն մի քանի ամառներ գարտալ հայտնություն հովան ու առաջին գլուխեն։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, զոր Աստված անոր դվար իր ձարաներուն ծուցնելու ինչ որ շուտով պետք է լալ, և իր նշտագին ձերքով գրգերով իր հովաննես ձարային իմացուց, որ Աստուծո խոսքին վգայություն արավ, ու Հիսուս Քրիստոսի վգայությունը ինչ որ դեսավ։ Երանի անոր, որ գգարտա, ու անոնց, որ գլսեն այս մարգարեության խոսքերը, և գբահեն ինչ որ անոր մեջ կրված է, բասնժի ժամանակը մոտ է։ Հովաննես է 7 եկեղեցիներուն, որոնք Ասիայի մեջ են, շնորհք և խաղաղություն ձեզի անգե, որ է, և որ է, և որ պիտի կա, և 7 հոգիներեն, որոնք անորատորին առջև են։ Եվ Հիսուս Քրիստոս համադարին վգայեն, որ մեր ներուն անտրանիկն է, ու երկրի թագավորներուն իշխանը, անոր, որ մեզ սիրեց, ու մեզ իր արյունովը մեր մեղքերեն լված, և մեզ թագավորներ ու կհանաներ արավ, Աստուծո ու իր հորը, անոր փառք և զորություն հավիդյանս հավիդենից, ամեն։ Ուն որ Աստծո խոսքին լսեցիր, Աստծո խոսքը գսե երանելի ես, քանի որ լսեցիր, քանի որ գարտացիր, բայց ոչ, քանի որ ան որ գլսե և գգարտա և չի հնազանդիր, երանելի չէ, թադավանդելի է, անիծյալ է Աստծո առջև, միայն երանելին ան է, որ գգարտա, գլսե և գբահե։ Այսօր աղոթե որ դուն Աստծո խոսքին հնազանդով բահող լաս։ Եվ ոսկ լեսնանք Աստուծո փրկության մեջ կորձը։ Որ ինչպես Հիսուս
Երկրի բոլոր թագավորներուն իշխանը, թագավորներեն մեծ, դիեզերքի իշխանը, ստեղծիչը, մեկ խոսքով ամեն բան շինեց, հաստատեց, սարքեց, հավիտենական, ամեն իշխանություն, ամեն զորություն իրեն դրվեցավ. Ատ Հիսուսը մեզ սիրեց, անչափ սիրեց, որ մեզ իր արյունովը մեր մեղքերեն լվաց. Մեղքեր ամեն մարդ մեղավոր է, լվացվիր ամեն մարդ կուզե, բայց միայն Հիսուս Քրիստոսի արյունով, Հիսուս իր հրաշքներով մեկ օգի չի բրգեց. Հիսուսի բոլոր կարոզները միան որպես կարոզ մեկ օգի երկին չեն դանիր, եթե մեկ ատ բոլոր կարոզները կոտսորվի. Հիսուս շատ հիվանդներ բժշկեց, իր բժշկություններով մեկ օգի երկինք չանցավ. Եվ ձեզ իսեն, ցավով գսեն, շատերը, որ Հիսուսի ձեռքը տված էր, բժշկված էին, վերջը գործընծուցին, որովհետև մարմինի բժշկվեցավ, բայց հոգինին ոչ. Միայն և միայն Հիսուս իր արյունով պետք եղավ, որ ոչ թե խոսի, ոչ թե հրաշքնե, պետք եղավ, որ Հիսուս իր արյունը թափե, իր կյանքը վարվե, որպեսզի կարենա մեզ ձախու առնել սատանայի իշխանությունից. Անոր համար այսօր աս վերջին արետիվիտ կործած ենք գարջ խորհրդածություն մնելու միայն արյունը, Հիսուսի արյունը. Մարդ մգար, որ հիվանդ եղավ և իր ոսկրածուծը չորցած էր, այսինքն մարմինին անպանը ոսկորներուն մեջ, որ արյուն գշինե։ Եվ ուրեմն աս մարդը արյունի բագասը կդարաբեր։ Եվ աս հիվանդությունը անպուժելի էր, թերերով չէր բժշկվեր։ Պետք էր մեկը իր ծուձեն դար ասոր, որպեսի աս մարդը ապրեր։ Եվ ոյեր մեկուն ծուձը չերլար, գրնար ավելի արագ մերցնել, եթե շիդակ ծուձը չլար։ Իր ասկականներում մեջ են պնդրվեցա և կտնվեցա միայն մեկ մարդ, որ գրնար իր ծուձը դալ և ազատել աս մարդը, բայց ադ ասկագանը չուզեց։ Հիվանդը թափվեցավ և թանարանը ասավ, չգա օրենքը, որ մարդումը գստիպե ուրիշի կյանք տալ։ Եվ հիվանդը մեռավ։ Ներնելեն ետքը, գիտեք թղթակիցները անկիշ չեն ծկել շուրջինները։ Եվ ատ միս ասկականին պրնեցին, հարցուցին, ինչու չլիր, ինչու չի դվիր։ Ասավ, ինձ մի ուզեց պամը, որ չէի գրնար դալ։ Ամպոչ մարդկությունը, թուն ես, մեղքի մեջ մեռած էինք։ Եվ միայն Հիսուսի արյունով պրկություն կարելի էր, և Աստծո փառք ունենք, որ Հիսուս դվավ պամը, որ գրնար դալ, իր հոժար կամքով, մեկը չստիպեց, թադարանը չստիպեց, ինք հոժար կամքով, երգինքեն երգին եկավ, աղկադացավ, մեզի համար մերավ, իր արյունը դվավ, որպեսի մեզի մեղքի անպուժելի հիվանդութենել պրգե։ Հիսուս իր սիրովը եկավ, իր արյունը, իր կյանքը դվավ, ամենում պրգության համար։ Աստծո խոսքը գսե, միայն արյունով պրկություն կարելի է, քանի որ կյանքը արյունին մեջն է, մերելին կյանք տարու համար միայն արյուն պետք է, Հիսուսի արյունը։ Այսօր շատեր կան, որ Հիսուսի արյունեն կկայթաղին, կզեզվին, իրենց քերակիտական ճաշակը, էսթետիկ սենսը կվիրավորվի, արյուն պիտի թափի, ինչ դկեղբան։ Եվ անհարմար է գսեն արյունը խոսել, արյունը դկև է, արյունը հաջելի չէ։ Այո, արյունը դկև է, արյունը հաջելի չէ, բայց մերելը կեղեցիկ է։ Մի խապիկ ապագին եդեր բահված, երկու երեկոր, թարմանված, թերված, ամեն տեսակ ներգերով շտված թենքերեն։ Մերելը, մերելը կյանք չունի, պիտի պտի, պիտի որտնոտի, պիտի պճանա։ Միայն կյանք Հիսուս իր արյունով կտա։ Այսօր շատ մի երկարանները, արյան ագնարկությունները դուրս հանված են։ Շատ եկեղեցիներ, այլևս արյունը չեն հիշել, չեն կարոզել, զարկացած են։ Ինչպես կպրգե արյունը, ես չեմ գիտեր, բայց փառք Աստուծո կպրգե։ Կարոզիչ Մավելանչական ժողովի մեջ կխոսեր Հիսուսի արյունով պրկության մասին։ Եվ անդեղ անհավատ մանգարծենք միջերց և ասավ, կարոզիչ, ինչպես կպրգե արյունը։ Եվ կարոզիչը հարցուց ատ մարդուն, եղբայրդուն, երբ որ ձարավը լաս, ինչ կնես, չուրը կխմեմ, ինչ կնե չուրը, կհակեցնե,
zarar ist ganz nicht. Ich weiß, Schure gut zarar hat gehackt seine ganzen. Macht es ab, Champkider. Was gehackt seine? Zarar ist ganz nicht. Karol sich es ab, Jesal, Champkider. Ich muss ja nur nicht was gepärge. Pais, gepärge. Park hast du so, gepärge. Ja, vor hast du was gesagt, mir eine neue Vergutung gehabt. Sireli Paragam, mi merge. Ovor, Hisusi arena gemerge, ya burish mi çoksnerov, guze, geporce astuzon tunelillal, pergevil, barzabes, porcevate, noren geporce. Ya vidit safovi, vorevede, polor mis mi çoksnere, vor martik korzanzazen, gekorzanzen, gronkner, filisopayetuner, anhatner, markarener, inç vor guze, polor et safovazen, Bidi tsakhovin, polore miyasin bekoti çengel nar pırgel, miyayin hissusi arino pırgel. Utarak yal, en kutapara madnicinet kishu potenk, mer mit kadik u kador amar goyel mege zavaginan un uta çitiner. Bats utarak yal, sub kirkin amelen nersin çivaz, amelen gavc, amelen letsun namak nere mege kirazer. Forum meç, kise, vay anons, Որոնք Գայանի ջամփով եկածին։ Այո, Գայանի ջամփան եղբայր վերցնել էր ճիշտ է, բայց անգերաչ Գայանի ջամփան շատ ավելի խորունգ աստվածապանական ոգևոր իմաստ ունի։ Ջամփա աբրերավեր կնշանակե, հավատամփ կնշանակե, ինչ բանի որ կհավատաս, ադոր հավատ կաբրիս։ Գայան աստուծո ընձապ էրավ, զաստված պաշտել ուզեց, բայց ոչ աստուծո ուզած գերբով։ Այսինքն արյունով, երզուհով չէ, հավա երգրի բդուղներով, բայց երգիր անիծված էր, և ադ անիծված բդուղներեն երգրի բդուղներով աստված զոհ մաշտամունք չեր ընդուներ։ Որքան որել անգերծ լաս, և պարեբաշտ, և որքան որ ուզես աստված բաշտել քու գերբովը, աստուծո ասած գերբեն դարբեր, շատ սու արժող նվերներ դաս աստուծո։ Եթե 100 տոն ընդիր ծորեն բերես աստուծո, աստված չընդունիր, կամ 1 միլիոն մեխանք, աստված չընդունիր և չես ֆրկվիր, բայց 1 կատիլ Հիսուսի արյուն և քու բոլոր մեղքերը կներվին։ Վերջին հաշվով, քու ուզածդ ինչ է, մեղքերը ֆրկվիլ, երգինք երթալ, աստուծո հաջողիլ, ադիգա Հիսուսի արյունով է։ Աստված ինքն է դերը, ինքը գորոշ է, ինք որոշած է, որ անվոր արյունով կպրգվի, կպրգվի, անվոր արյան կհավատա կվստայ կպրգվի, միս բոլոր միջոցները, որքան որա խոնարհություն է լա, որքան որա բարեպաշտություն է լա, որքան որա բոլոր կյանքը ծովով անցնես, քուր ցակնես, անապատները տապարես, բոլոր ունեցածը աղքատներ ունդաս, մարմինդ այրվելու դաս, դագավին պիտի գործվիս։ Tunguz es astuzo helptal, astuzo patsadrel vor hima kısar erortar, kısan bek bukan, hima abakan ver arçemene, aliyeves arini betçiga, anuşa hot sırskerovar, pırgutçun gilla, parikor zerovar, tramdalovar, boç, çöller, yer bidi çöller, gayeni, campaye, astuzo hoşke gise, vay anons, vor gayeni, campaye ovgertan, ad campun vahçanı, ماه گروسته، آیا جامپاگه ور مارتون شیلک کردن؟ آبوره، خوناره، گرکن، گاوتن، گیکاروزن، زنگی گوکن، گرسی براگ برگین، آمین دستک سو آوچون گرن، آمین دستک آوت نرگرکنن. پس کنی ور آریونه چگا، ایسوسی آریونه، پرگوشون چگا، حبیدنگن گیانک چگا. از پس کسه گیانک آریونین مچه، پرگوشیان بیچوچه آریونه، Արյուն չէ տապված թողություն չլար, անոր որդվույն Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղկե գսրպել, և միս բոլոր միջոցները մեկ մեղ չեն գրնար սրպել։ Հիսուսի արյունը թանգակին է, սուղ է, կին չունի։ Հիսուս շատ չարչարվեցավ, խաչեն առաջ խաչին վրա, ցավ քաշեց, անարգվեցավ, ձեցվեցավ, վիրավորվեցավ, մերավ քեզի համար։ Պուշերով իր կրուխը ծագեցին, կամերով իր ծերկերը և ոտկերը, կեղանտով իր գողը խոցեցին, և
tukov ir yerese zatskezin. Polore, miyen yer miyen, kezi yer inzi hamar. Hisus yarına şat tangakine, yer şat astu. Am pohareneli miçoz pırgutyan. Yete polore aşkari martiga, aysor abrog 6 milyar martiga, irenz polor gyanke zohen, irenz am poç arınırdan, amel megiyotu kilo oni, Modavara ves 40 milyon ton arıngren. Yevat polor arına çigir narmeko ki mehker pırgel. Pats park astuzo, bor İsus Kristosi arına meko ki arına polor martots polor mehker gneren. Astvats çigir narın tunil mehavor nerun arına martots arına bora vedem meh ki uriş meh çigir nar zatskel gırna şartsınel miyan. Avdol arına gyan çidar haba mahkuda. Pats İsusi arına Ampoç aşkari mehki güvertsene gıdıma. Yete Hisus merner arans aryun tapelu pırgutyun çıgar martoz. Ast bazin kısav aryun çı tapbaz kovutyun çıllar. İr gerbi, ast bazayın gerbi, cişmarik gerbi asigaye pırgutyan hamar. Hisus igyankı orinagı karozne ve raşkları çen pırger miyayın aryunu gıpırger. Hisus yarına gıdıma. Gımakre, gartaratsını, gısırpe, ye mehki badijen, habidenagan tıjokken yazade. Mekke forge gartan keprayat svoz daserot kuluhe, hongi destan kisusi korzı kahaneagan baştonu, bor kahanelere nüzo hereşadankan gımadutsane, borok yerpek çengirnar mehkere vertsine. Pants asiga İsus Kristos, mek zoh madutsanelo, mehkeru hamar, Mıştın çenavur abes astuca açko mu nıstav. Yavaske edem gıspase minçe virtış naminere il vodkerun badvantan tırbin. Hisus aşkar yagav, mezi hamar aşkade tav, mez pırgelu hamar haçim vira inan kinarını tapet. Pırgutyan korzı gadaret, haydanaret ammen pan gadar vetav, pırgutyan korzı haço vetav. Mi antun betke entunis, habadas, Yev, ayna dene gillas cüşmarit kristonya. Hisus Kristos, at polor korzı kadar elen verç, hoski gartank, bor, nesteca. Yev por mege korz mı güver çatsine, miyen ayna dene gırna nestil. Yev pakta de cekima, dacari meç yegat zoherun, baştonlerun, vor kahananer gıgadareyin, şarunak, darinerov, darinerov, tarerov, Yer dajari meçe miş zohgar, miş badarakgar, miş baştongar, miş aluruçungar, miş makruçungar. Yer dajari meç şad arargan ergan polornal işvazen, tanakner, gonker, daşter, seran, aştanak, amanner, pats dajari meç ator çıgar. Ona öder kahanayın korzu yer pek çerver çanar. Har yur tarihete şarunager, Dagavin kahanen korzu verçatsatçı. Aralı uçunu giner, pats pek o geçer pırgıver. Orası park asço, pırgıvetsav, badarak irde ve hassav, yesim agırnan nistil. Hissus nistetsav, yer ginkı, hor astuzu haç kovmı. Tunalor park dur, yer lıvatsveyr arını, vora vede visusi korzu verçatsav, ıntun vetsav, martoz, polor meh martoz. Polor mehkerun ama gadaryan pırgutçun ama hovbazı, sırı pırgutçun ama hovbazı, tunun tune polor martoz flur demek, oran inets mehkerun et çimran, tüşok çeftan vorum eder Hisus, gadarets korzı, ıntun vetsam korzı, him amem mart gırna pırgıbil, Hisusi arinov. Yer miyan Hisusi arinu gıpave, mehker nereru, makrelu pırgeru ama, uriş panime vetkçiga, Voç de Hisus yarını ye vuruş pan mı? Voç mek pan betka miyen Hisus ir arını. Hisus yarını anrejeşte. Arans aryan pırgutçun çıga. Huş çıga. Mek hoki yergin çimırna. Hisus nergatsu zinsin ki vorbes yergin ken içat hatsı. Hatsı vorbes igyankta betke udvi. Yev Hisus şart barz parerovı sav. Vor mek betke ir marmini udenk. İr arını hımenk. Miyen tidenk, sırba gimeç tünenk, arçe bıkank, zerker niskisenk, hampurenk, yergir bakenk, ammende sakkon arutçununenk, Hisusi
Adaryan sırmagin, zohin, kabatin arçalı, aşkari polon zahikler etmek, mekoki çipir gibi. Betke, marz havatko, hals uderubes, çur hemerubes isek der, kesi gıntunim, kesi gudem, kesi hemem, ku arinet, kahavadam, volan urmet zorutçun gel mehker esnereru, pergeru zispokeru, yeptunat vargenel, nor mart mı gillaz, hissusi genke, ku genkit meçkansınim. Aspergutuna, Badraste, Şahvaze, Patsmiyanan Morgan Masnakci, Hissusi Gahavada, Amena Mangagam Barzutyam, Gahavada, Aysinken Gude, Gıhame Hissusi, Güratsine Hissusi, İrmehker Anorgi Kostuvani, Gıbıstahi, Aniga, Gıpırgıdi. Pırgutuna, Tramovçe, Voskiyovçe, Arzatovçe, Medrosarak Yalgısı, Miyan Hissusi, Badvagan Arinov. Aspat vagan arına ay sor herifatı. Dagavim izoruye. Minçer Hissusi karusta izoruye. Pats tunki desir Hissus bilika. Ku vokçe gazan evet izoruye. Mernelet yetki aşkari polor karozicnere, generaganere kovkovi karoyete milyon avot madutsaner. Ne koki çengirna. Tıjohken tırak pokatrı. Anan saneli havilenagan oraya kızvat antunt mega. Mi hapik, hoki hankis çiga, hoki hankis dihima gayete tuna başkanez. Ku yertan etver, polor aşkarete dagnu vrala, mek hoki yamar, mek dari, mek vargen hankis çibili gırnan abahovel. Ay sor, Hissusi arinov tun gırnas ku hoki it pırgucun, hankis kitnel, haviden agan hankis. Kimyaki dutyan, tasibahner, pınar uzarani meç, Voski haletsineru masin bidikosver, orcer bidirlayin. Ya şagertnere amen mege ir voski gdorimre amen desak tutuner porcetsin, kanivar medalnere tutuneren gehalin, pats voskin voç. Polor tutunere amena zoravore porcelov, voç mek voski gehalin. Miyayn arkayagan hevu gisvat, tutuma borun anklaren onu bir içi sen yeteme gişat edake kırvaze hedo gisen noren sırıya eseli kahnik meçe kirkeru meç kırvaze. Yemeyen anu gareli yegav boskin haletsin el. Yeme bak orçı gireyin usçı çıvar havadatsiyaları sardırak boskin miyan as tutuyov as nütov haletsav. Martun sirde çor çar yevgar zire. Voç mek miçotsov gehali martun megavor sirde. Voç mek pan martun sirde gipoche. Voç tıbrotse, voç gamke, voç usume, voç arveste, voç kırtutçune, voç disipline. Miyayn, yev miyayn, martun sirde gipochvi, gimakrvi, Hissus Kristos yarinov. Mehki saruitse, miyayn Hissus yarinu gehaletsine, gipeşre, gimakre, megavor sirde. Hissus Kristos yarinov. Miyayn arına, ay sor, kezi hamar, yete sirdet panas, yaman gel zutyan bir ses oh der, yes megavorem, ku arinove, zisliva, yet sünen abeli, cerma gildim, amin. Sireli ana başkar vakiner, ay sivigon, Bidon tonik der Hissusa, iplev tseran snagan pergisha, tevoç ays arita midi pahtsenek. Gernal lal ays arita ankam lal tser tserka çantsni. Anur hamar imaslutyan barvetsek, yevasek, ays yirgun, Yes, astso viditarnam. Ays yirgun im mehkeras Kristosi aryan videhansnem. Ays yirgun astso şunarkov. Yes, Kristosov nor gyang videstanam. Yev ays sırahen ipre pergivats havadatsyal dunas vidiyertam. Yes, ima Anbaşlar neru govme zıhçumi avot bidanen.
Jetzt ses mir gangalem, I think an anabaschfarneren. Kann ihr weit aotka, ce gomen, ce perno bidanem, eit aotken am menesek, zermelgen, bats angel ziamp, astwat chichak bir, astwat zgadak chiverzener, askeshad lurcharzmene, Եվ եթե անգերությամբ ամենսեք այդ աղոտքին, աստված վիդանդրունի այդ աղոտքը, ձեր գողմի եղաց աղոտք։ Եվ երբ մենք ներում գխնդրենք, աստված կները։ Երբ մենք գսենք, ով դեր պրգեզիս, աստված կպրգե։ Եվ այդ ամենս Եվ ձեր հոգին պրգվեցավ։ Եվ այդ աղոտ գնել են վերջը, ոտքի պիտի գայնենք, եվ երկու դուն երկ պիտի երկենք, 356-րդ երկեն, դեր Հիսուս գհրավիր է, ով հոգնած հոգի եգուր։ Դա գավին անոր գարկը չէ, այնպես որ բեջունիք հիմա գունե փանալու, Եվ ոտքի վրա պիտի երկենք երկու դուն, եվ այդ միջոցին, պիտի խնդրեմ, մինչ երկը երկեցվի, անոնք, որոնք ամեն պիտի լսեն այդ զրճումի աղոտքին, թող Փարեհաճին այդ խոհանոցին քովի սենյակը երթալ, որ մեր եղբայրը զիրենք պիտի սպասե, որպեսզի իրենց հետ աղոթե, եւ նաեւ իրենց պահարանը պիտի տանք, որուն մեջ նոր գդագարանգա երկու հատ կասետներ գան նոր աբաշխարածներու համար, քիրկ մգա նոր աբաշխարածներու համար, ինչպես հոգևոր կյանքի մեջ պիտի պետք է աճին, բավական աղոթքներու ցանկ մգա նմուշ աղոթքներ, չուրացնելու համար այս նոր կյանքը, որով գարաչարգեմ և գխնդրեմ, որ բոլոր անաբաշխարներ այդ ամենը լսեն և երթան գամացուկմը այդ սենյակը եղբոր հետ աղոթելու և այդ պահարանը ստանալու։ Հիմա պիտի աղոթենք, մտի գրեք, ձեր հսկացումներ պիտի արտահայտեմ, և եթե ձեր գործին գուքա, այդ աղոթքին ամենսեք, բայց ձեր շահը գբան չէ, որդև այս աղոտքը երգինքի թուրը ձեր արջեր պիտի պանա, և թժողքի թուրը պիտի կոցե ձեր արջեր, ով ջուզեր երգինք երտալ, երբ մանավանդ այս կործողությունը պոլորովին ծրի է, և բարս հավատքով, ուրեմ աղոտենք։ Տեր Աստված, Ես քրիստոնյացի ծնա, ես միղանչական բնությունով ծնա, Դավիթ գսե, ահա ես անօրենությունով ծնա, ու իմ մայրս զիս մեղքով հղացավ, և որովհետև միղանչական բնությունով ծնա, մեղք գործեցի, առանց ուզելու մեղ կործեցի, դարիներու ընթացքին շատ մեղկեր կործեցի, և կու օրենքներդ գող գրդեցի, և կու սիրդդ գոդրեցի։ Եվ հիմա գսկան, որ տադաբարդված եմ, թուն ինձի թեմ պարգացած ես, կու խոսկլ այսպես գսը, աստված մեղավորներուն ամեն օր պարգացած է, ինձի ար պարգացած ես, որովհետև ես ալ մեղավոր եմ, բայց պարկ ուդամ, որ թուն զիսկը սիրես, ագարական որ, որ ես սիրվելու արժանի չեմ, բայց թուն զիսկը սիրես։ Եվ դեր Հիսուս ինձի համար մերավ, իր սուրբ արյունը թափեց իմ մեղկերը սկավելու, իմ մեղկերը զիս փրկելու համար։ Ուրեմն այս երգուն քեզի գուքամ, Քրիստոսի արյունով Հոլոր կործած մեղկերս մինչերմը լվա մակրես սրպ է, չնչ է։ Եվ խոստվիր, որ զանոնք անգամ նալ վիդի չհիշես,
Ankamlar yeresiz bili çizarnis. Yevge havadam. Vortun hima as aot gasilosetir. Merkeras makretir. Zanong neretir. Hokis pergetir. İnci havidenagan gyan dabir. Yevyes kezi as vargenen ıskçal zavak yala. Yev anunus artsanakretir. Karnogin genats kürkin meç. Yevyes çad urahem. Որ երկինքի ճամփորդ եղա եւ Քրիստոսի պարքին ժառանգակից, ասոր համար շնորհակալ եմ, ով դեր արխավետ օրհնյալում մաս, Հիսուսյանով կներգայացնեմ այս աղոտքը ու պարքիդ համար, ամեն։ Հիմա Մարդրոսի ապայրը թողկա, Երեք այլ 56, բան երեք այլ 56 էր Հանդրաս երեք ոտկի ելնելու ոտկի ելնելու Yevsen yegur derisus perge iman mahorkis zis kuvdere mescha otyan bartsage yevs kshervan mok baherun mech hske mervra der hisusyan nok kopartit amar amen